Դուք չեք հավատա, բայց մի գիրք կարդալիս ապշելու մի հատվածի եմ հանդիպել։ Ահա այն։ Ուրեմն Ջեյմս Մալհերն իր «Կրթության համառոտ պատմություն» գրքում գրում է. Գերմանական մի դպրոցի տնօրեն 51 տարվա աշխատանքի ընթացքում գրի էր առել այն պատժամիջոցները, որոնք կիրառել էր այդ տարիների ընթացքում։ Նրա նոթատետրում նշված էր. 911 527 հարված գավազանով, 124 010 հարված փայտով, 20 989 հարված քանոնով, 136 715 հարված ձեռքով, 10 235 հարված բերանին, 7905 ապտակ և 1 017 800 հարված գլխին։ Այսօր անհավանական թվացող այս փաստը ժամանակին համատարած բնույթ է կրել։ Ուղղակի Տեր Թոդիկի գրառումները հավանաբար մեզ չեն հասել։ Արդյոք շատ բան է փոխվել անցյալի այս ահասարսուռ պատկերից, թե երեխաներին կրկին փորձում են սովորեցնել ստիպելով։ Դպրոցում ուսուցիչները, տանը ծնողները։ Ինչ-որ բան շտապ պետք է փոխվի։ Առաջիկայում կարճ տեսանյութերով կանդրադառնամ կարևորագույն կրթական թեմաների։